239 թռիչք ընդհանուր իր գնդի հետ եւ 53 խոցված ռազմանավ, որից 13-ը անձամբ, եւ նաեւ շատ մեծ ցուցանիշ է կոնկրետ խոցված ավտոմոբիլային այդ տեխնիկան 600-ից ավելի, 80-ի չափ տանկ եւ 27 օդանավ թշնամական, այսինքն իր հակառակորդ կողմի համար նա ահու սարսափ էր եւ հենց վերջին մարտն էլ, որ ժամանակակից Լատվիայի փաստորեն տարածքում էր, Լիեպայի մոտ մարտում է նա զոհվում, ինչպես է ստացվում, ուրեմն նրանք գնում են գրոհի եւ գրոհի ժամանակ կարողանում են խոցել 6 ռազմանավ, բայց խմբավորումը գերմանական բավական մեծ է լինում եւ նա այդ խմբավորմանը դեմ մարտում, փաստորեն այդ մարտի ժամանակ իր օդանավը խոցվում է։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։